Star News-ը առաջինն էր տեղեկացրել, որ փետրվարի 21-ին ծնվել է դերասանուհի Սիլվի Բարկովայի առաջնեկը։ Դերասանուհին հղիության ամբողջ ընթացքում եղել էր Երևանում, ու հենց այստեղ էլ տեղի էր ունեցել երեխայի սեռը հայտնելու արարողությունը, որին ներկա չէր եղել Սիլվիի հնդիկ ամուսինը։ Սիլվին նոր լուսանկարներ է հրապարակել, որից պարզ է դառնում, որ ամուսինը արդեն Հայաստանում է։ Որդու ծնունդից ամիսներ անց դերասանուհին ներկայացրել է իրենց ընտանեկան ֆոտոշարքը հնդկական ոճով։ Ռուսաստանաբնակ հայ հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանը այն հայտնիներից է, ով բավականին ակտիվ է վարում իր ինստագրամյան էջը։ Հերթական հարց ու պատասխանի ժամանակ Գոհարը անդրադարձել է մի քանի անձնական հարցերի և տեղեկացրել, որ արդեն 7 ամիս է, ինչ ունի նոր հարաբերություններ։ Գոհարը լուսանկար է հրապարակել, բայց թաքցրել է սիրելիի դեմքը։ Հիշեցնենք, որ դիմահարդարը սիրոտոնին խոստովանել էր, որ այս տարի լավագույն Վալենտինի օրն է եղել իր կյանքում։ Նա ցուցադրել էր սիրելիի կողմից ստացած թանկարժեք նվերը։ Գոհարը նաև այլ լուսանկարներ էր հրապարակել ու դրանց գիծ գրել։ Ինչպիսին այգեպանն է, այնպիսին էլ այգին է, ես ծաղիկները նկատի չունեմ։ Հիշեցնենք, որ Գոհարն արդեն 2 անգամ ամուսնացած է եղել։ Գոհարը երկրորդ ամուսնուց ունի 1 որդի ու մանվանակոչել է ի պատիվ իր պապիկի, Գասպար։ 3 դերասանուհի Տիրուկ Հակոբյանի առաջնեկի ծննդյան տարեդարձն էր, որի կապակցությամբ դերասանուհին հրապարակել է ֆոտոշարք դստեր եւ ամուսնու հետ համատեղ։ Այսօր Դանիելան դարձավ 1 տարեկան, ծնվեց ցերեկը 2010-ին, շնորհավոր իմ հրաշք, հրապարակումներին գից գրել էր Տիրուկը։ Դերասանուհին նաև խնջույք էր կազմակերպել դստեր ծննդյան օրվա արթիվ։ Ես արդեն պատրաստ եմ եւ մենք եկել ենք այսօրը, իսկ հիմա այն պահն է եկել, որ ձեզ կծանոթացնեմ եւ ցույց կտամ Դանիելայի ձևավորումը։ Տադամ! Ահա, ճիշտ պահի հասցրեց դիզայներըս, կորսետս բերեց, ինչ թողեց առանց սկեստ։ Ապրես լյով, ընկերս ա Մոսկվայից եկել, հասկանում եք, ինչ ուրա։ We'll be right back.
Արդեն տեղեկացրել էինք, որ ռուսաստանաբնակ հայ բլոգեր Արուսյան, ով հայտնի է իրանով, որ մեծ չափաբաժիններով ուտելիքներ է պատրաստում եւ այդ ամենով կիսվում իր Instagram-յան էջում, այսօրերին Հայաստանում է։ Նա այցելում է տեսարժան վայրեր, հայկական եկեղեցիներ։ Այն, որ վերջերս երկար ժամանակով Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգիչ Արտաշ Ասատրյանը նույնպես Հայաստան է վերադարձել, եւս տեղեկացրել էինք։ Արտաշը որոշել է որդու հետ հյուրընկալել Արուսյան եւ իր հարազատներին, տանել նրան Էջ միացին և ուղեկցել եկեղեցի ու ռեստորան։ Նրանք ընտանեկան ջեր միջավայրում երգել են, համեղ ուտեստներ ճաշակել և լավ ժամանակ անցկացրել։ Արուսյան այս ամենը հրապարակել է իր Instagram-յան էջում։ Մայիսի 25-ին կայանալու է նեպոսրեդստվեն կախա դրուգոյ ֆիլմ ֆիլմի պրեմիերան, որի դերասանները Արտյոմ Քալայջյանը եւ Եվա Զոհրաբյանը հյուրընկալվել են Պավել Վոլյայի հեռուստանախագծին։ Ֆիլմը երկու հայերի մասին է՝ Կախայի եւ Սերգոյի, ովքեր ապրում են Սոչիում, իսկ ֆիլմի երկրորդ մասում նաեւ նկարահանվել է Եվա Զոհրաբյանը, որի մասնակցությունը հաղորդմանը տարածվել է համացանցում, քանի որ դերասանուհին խոսում էր ռուսերեն, նշելով, որ սկզբում մտածում է հայերեն եւ հետագայում թարգմանում ռուսերեն, իսկ հաղորդավարները ուղում էին նրան, սովորեցնելով ճիշտ կիրառել բառերը։ Ես նստած էի տանը, երբ զանգահարեց ընկերուհիս և առաջարկեց մասնակցել ֆիլմի նկարահանումներին։ Ես միանգամից համաձայնեցի, նշել էր Եվա Զոհրաբյանը։